Սիրելի հայրենակիցներ, Հայաստանում, Արցախում եւ Սփյուռքում։ Այս տարի հայոց ցեղասպանության զոհերի տարելից նանցնում է համավարակի պատարդած արարողակարգով։ Սակայն մեր հարգանքի ծուրքը, մեր Սուրբնահատակների հիշատակին երբեք չի ճապվել միայն եղեռնի հուշահամալիր կամ հայոց ցեղասպանության այլ հուշարձաններ աիցելությամբ։ Մենք հիշում ենք մեր զոհերին mashtapes ու ամենուր աշխարում ուրել որ լինենք։ Աղոթում ենք նրանց համար մեր հոգում եւ մտքում անուն առ անուն։ Հիշողությունն ու կորստի ցավը մի Հուսած ապրելով հաղթելու ու արթարության հաստանակին հասնելու մեր կամքի հետ օգեկցում են մեզ արդեն 105 տարի։ Այո, ավելի քան 1 դար է անցել հայոց ցեղասպանությունից, հայ ժողովրդի հայրենազրկումից եւ ունեզրկումից։ Սակայն համայն հայ ժողովուրդը դերևս սպասում է ճշմարտության հաստանակին եւ արթարության հաստատմանը ռատմաբանները եւ վերելուցաբանները ժամանակի պետական եւ քաղաքական գործիչներն առաջին աշխարհամարտից հետո հաստատված համաշխարհային կարգի ամենամեծ անարթարություններից մեկը համարում են հայ ժողովրդի իրավունքների բացարձակ անտեսումը Մեքոկես միլիոն մարդկային կյանքերի կորուստն եապես ազդել է հայ ժողովրդի հետագա վերարտադրման վրա։ Այսօր պետք է լինեինք ոչ թե 10-12 միլիոն, այլ առնվազն դրա կրկնակին։ Ցեղասպանության ճանաչման հարցը, որ հայերը բարձրացնում են միջազգային հանրության եւ Թուրքիայի արչիվ, մի քանի բաղադրիչ ունի. հիշողության պահպան, նման ոչրի կրկնության բացառում եւ դատապարտում։ Ցեղասպանության հետևանքների վերացում Աննուն ցունելի հայոց ցեղասպանության ճանաչման հարցի դիտարկում Նանկարայի հետ տնտեսական կամ քաղաքական այս եվրոպեական շահերի տեսանկյունից։ Այդ մտեցումը աշխարհն առաջ չի գնա։ Մենք չենք կարող մի կողմից հայտարարել մարտահրավատցության, վտանգավորության, անհանդուրժողականության, հակասեմականության, շղթողականության եւ այլ համամարտկային ճարիքների դեմ համատեղ պայքարի մասին՝ միսկոգմից հայոց ցեղասպանության հարցով չակերտավոր դիվանագիտություն բանացնել Թուրքիայի հետ։ Շատ պետություններ, որոնք մեծ շահեր ունեն Թուրքիայի հետ, հախտահարել են այդ պատնեշը եւ պետք է արժանին մատուցել նրանց։ Երախտապարտ ենք նրանց, ինչպես նաեւ այն երկրներին, որոնք ցեղասմանությունից հետո իրենց դռները բացել եւ ապաստան են տվել այդ արհավիրքից փրկվածներին։ Երախտապարտ ենք մարդասիրական կազմակերպություններին, missionerներին, դիվանագետներին եւ այն ժողովուրդերին ու անհատներին, որոնք դաժան այդ օրերին օգնության ձեռք մեկնեցին ու փրկեցին շատերին։ Անընդունելի է Թուրքիայի իրավահաջորդող կառավարությունների դիրքորոշումը, որը խուսափել եւ խուսափում է ցեղասպանության ճանաչումից եւ պետական մակարդակով առաջ է տանում շխտողականության քաղաքականությունը։ Ցեղասպանության հանցագործությունը վաղեմության ժամկետ չունի։ Հայոց ցեղասպանության ճանաչումը Թուրքիայի կողմից եւ դրա հետևանքների վերացումը անվտանգության երաշխիք են Հայաստանի եւ հայ ժողովրդի, ինչպես նաեւ տարածաշրջանի համար։ Մենք չենք կարող մոռանալ հայոց ցեղասպանությունը եւ չենք կարող հաշտվել դրա հետևանքների հետ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր ցավագին հիշատակից բացի պետք է խոսել այդ տարիներին մեր ժողովրդի ցուսաբերած ոգու տոկունության եւ հերոսության մասին նույնպես։ Ցեղասպանությունը նաև հայ ժողովրդի գոյատևման ու մակառոմի падմություն է, մարդկային ոգու ու կամքի պայքարի падմություն։ Դա պայքար է ցանկի համար, պայքար ինկլյուզիան պահպանման համար, պայքար ազգի հիշողությունը չկորցնելու եւ սերունդներին փոխանցելու իրավունքի ու հնարավորության համար։ Ցեղասպանությունը նաև մարդկային ամենօրյա հերոսության падմություն է, երբ ապրելն ու գոյատևելը արդեն իսկ պայքար է։ Մենք մակարելենք, տոկացել ու հերոսացել։ Մենք կարողացանք հաղթել մահին, մենք վերապրեցինք եւ վերածնվեցինք։ Այսօրվա անկախ Հայաստանի գոյությունը, ազատ Արցախը, ինչպես նաեւ կազմակերպված ու հաջողակ սփյուրքը դրա ապացույցն են եւ նոր հնարավորություն մեզ համար։ Հնարավորություն համախմբվելու որպես ազգ եւ ժողովուրդ, մեկտեղելու մեր ջանքերն ու կարողությունները եւ հասնելու մեր ազգային իգձերի իր իրականացմանը։ Ես հավատում եմ դրան, հիշում եւ պահանջում եմ։ Աստված պահապան հայ ժողովրդին։